Բարև ձեզ։ Պարոն Պապոյան, առաջի հարցը, որ ուզում է ոչ միայն ինձ, այլ նաև հասարակության, այս օրենքը ինչ որ մեկի կամ ինչ որ մարդկանց ընդդեմ է, թե հանուն ինչ որ բանի է, շատ կարևոր է դա։ Շնորհակալություն հարցի համար, սա հանուն է, հանուն նրա, որպեսզի ապագայում մենք ունենանք համայնքներ, որտեղ չլինեն ոչ ասֆալտապատ քանդված ճանապարհներ, որտեղ չլինեն կաթացող կտուրներ, չլինեն քանդված մայթեր եւ չլինեն չմշակված անխնամ այգիներ։ Սա համայնքների զարգացման համար է առաջին հերթին եւ համայնքները կարող են այս օրենքի միջոցով նաեւ լրացուցիչ ֆինանսական միջոցներ ստանալ, որոնք նրանք կօգտագործեն հանրային բարիքներ ստեղծելու եւ մեր քաղաքացիներին լրացուցիչ ծառայություններ մատուցելու համար, որովհետեւ այժմ ցավոք սրտի Երևանը շատ հարմարավետ է, այսպես ասենք, միայն Հայաստանում, այսպես ասենք, միայն Երևանի կենտրոնը, բայց կենտրոնից դուրս եւ մարզերում առավել եւս քաղաքացիները չեն ստանում այն նույն ծառայությունները, այն նույն հարմարավետությունը, ինչ կա Երևանի կենտրոնում։ Հուսով ենք, որ նաեւ այս օրենքի միջոցով ապագայում հնարավորություն կլինի հանրային ծառայությունների մակարդակը էականորեն բարձրացնել եւ հասնել մինչեւ ամենափոքր եւ ամենահեռավոր Բայց եթե նայենք այն թվերին, որ արդեն նշված այն տոկոսներին, թե ինչպես է հաշվարկվելու առհասարակ ամեն ինչ, էլի ստացվում է նույն բանը, որ Երևանի կենտրոնում լինելու են շատ մեծ գումարներ, որոնք մարդիկ պետք է վճարեն որպես գույքահարկ եւ կենտրոնից դուրս եւ մարզերում, ինչպես դուք նշեցիք Արվարձաներում եւ այլն, կարծես թե էական փոփոխություն չի լինելու։ Հետեւաբար էլի ստացվում է նույն բանը, որ կենտրոն համայնքը կլինի շատ ավելի հարուստ ու նույնքան գեղեցիկ կմնա, իսկ կենտրոնից դուրս ամեն ինչ գրեթե նույնը կմնա։ Իրականում այդքան էլ այդպես չէ, եթե վերցնենք մեկ օրինակ, ենթադրենք հիմա Շենգավիթ համայնքում մեկ սենյականոց մի բնակարան վերցնենք, որը այս պահին գույքահարկ չի վճարում եւ 6 տարի հետո կվճարի օրինակ 1500 կամ 2000 դրամ գույքահարկ։ Մյուս կողմից Ազատության պողոտայում մեկ շքեղ առանձնատուն, որը հիմա վճարում է 1 միլիոն դրամ գույքահարկ, 6 տարի հետո կվճարի 8, 10 կամ 11 միլիոն դրամ գույքահարկ։ Արդյունքում, երբ որ 2000 դրամը գումարելու ենք այդ 10 միլիոնին, այդ ամբողջ գումարը Երևան համայնքը կարող է ծախսել օրինակ ոչ կենտրոնում կամ ոչ Արաբկիրում, այլ կամ ոչ էլ Շենգավիթում, կարող է դրա փոխարեն ենթադրենք Աչափնյակում կամ Քանաքեր Զեյթունում որոշի այգի կառուցել, մայթ կամ հանրային այլ բարիք ստեղծել։ Այսինքն համայնքը ինքը պարտադիր չի, եթե դու կենտրոնից ենք մենք վերցրել այդ գումարը, ապա միայն կենտրոնում պետք է ծախսենք կամ եթե Շենգավիթից ենք վերցրել Շենգավիթում։ Երևան համայնքը իր գումարը կծախսի այնտեղ, որտեղ որ անհրաժեշտ կգտնի։ Նույն կերպով մնացած բոլոր համայնքները։ Հիմա գյուղական համայնքներում, բազմաթիվ գյուղական համայնքներում կա, համայնքներ ունենք, որտեղ գրեթե ոչ մեկ չի վճարում գույքահարկ, որովհետև նախկինում կադաստրային արժեքով էր հաշվում, որը բազմապատիկ անգամ քիչ է։ Այս պարագայում, եթե ամեն բնակարան օրինակ 1000-1500 կամ ընդհանրապես 500 դրամ կարող է վճարել, դա ինքը որոշակի գումար է, որի արդյունքում մի տարի կարող են գյուղում մայթեր վերանորոգել, հաջորդ տարի այգի կառուցել, երրորդ տարին մշակույթի տունը վերակառուցել, այսինքն այս առումով բոլոր համայնքները շատ են։ Պարոն Պապոյան, բայց ներողություն, Անին երեք ուսումնասիրել է, բայց ես նոր մի բան հասկացա կամ չհասկացա։ Փաստորեն այդ գումարները, որ հավաքվում են, պարտադիր չի դուք ասացիք, որ հենց այն կոնկրետ այդտեղ ծախսեն, որտեղ որ գումարը հավաքվել է։ Կոնկրետ համայնքում այդ համայնքում է ծախսվելու, բայց համայնքի եթե կենտրոնից է հավաքվել, անպայման չի որ ծախսվեց կենտրոնում, բայց դա օրենքի ուժ ունի, թե կենտրոնի, այսպես ասած, համայնքը ասելու է Ժորժա, մենք ամենաշատն ենք հավաքի, ինչի պիտի մենք օգնենք Շենգավիթին կամ Չարբախին կամ 17 թաղամասին։ Խնդիրն այն է, որ կենտրոնը առանձին համայնք չէ, համայնք է Երևանը։ Համայնք չէ, կենտրոնը առանձին Երևանի մի մաս է։ Շրջան։
վարչական շրջան է եւ կենտրոնը առանցին որպես վարչական շրջան ունի բյուջե։ Բյուջեն դա Երևանինն է եւ Երևանի ավականին, այո, Երևանի ավականին եւ Երևանի քաղաքապետը իրենք կորոշեն ինչպես պետք է ծախսեն։ Շատ բարի, հասկանալի։ Շատ լավ։ Եկեք մի փոքր ավելի հստակ փորձենք հասկանալ օրենքի մանրամասնությունները։ Նախ, երբվանից է այն ուժի մեջ մտնելու եւ եթե չեմ սխալվում 2024 թվականն է մինչեւ լինելու, որ այդ 24 չէ, հիմա ասում ենք 26 վերջնական մի քիչ այս մասին մանրամասն, որտեղ ինֆորմացիան շատ է ու մի քիչ խուճուճ։ Անհասկանալի իմ եւ Անի համար։ Բոլորը հասկանում են, բացի մեզանից։ Օրենքը ըստ էության ուժի մեջ է մտնում 2021 թվականի հունվարից, բայց 2021 թվականի վճարվող գույքահարկը դա վճարվում է 2021 թվականի դեկտեմբերին։ Այսինքն ըստ էության պրակտիկայում ինքը ուժի մեջ է մտնելու 1.5 տարի հետո։ Բայց 1.5 տարի հետո մեր քաղաքացիները գույքահարկի, անշարժ գույքի հարկի մասով ավելացում չեն զգա։ Ավելին 509,000 գույքի գույքահարկ կլինի ավելի քիչ, քան 2020-ի դեկտեմբերին է լինելու։ Եվ մնացած մոտ 700,000 գույքինը մի փոքր 5-ից 10%-ի կարգի կավելանա։ Սրա մասին է խոսքը։ Ինքը ավելացումը տեղի ունենալու սահուն եւ հիմնական, այսպես ասած, ավելացումը տեղի ունենալու 2024, 25, 26 թվականներին, մինչ այդ չի ավելանա կամ շատ քիչ է ավելանալու։ Սա արվել է այն նպատակով, որպեսզի ապահովի անհրաժեշտ սահունություն եւ մեր քաղաքացիների վրա բեռը այսպես միանգամից ծանր չլինի։ Դրան զուգահեռ ես նաև նշեմ, որ եկամտային հարկի տոկոսները մինչև 2023 թվականը մեկական տոկոսով իջնելու են եւ հասնելու են մինչև 20%-ի։ Սա նույնպես հնարավորություն կտա, որպեսզի աշխատող քաղաքացիները այդ բեռը չզգան, ավելին նրանք շահած դուրս կգան, որովհետեւ միջինացված 1%-ը դա 3-3.5 հազար դրամի մասին է խոսքը, իսկ գույքահարկի ամսական, այսինքն տարեկան 30-35 հազար դրամի մասին է խոսքը, իսկ միջին գույքահարկը բնականաբար շատ ավելի քիչ է լինելու, քան այդ թիվն է։ Այսինքն այդ սահունությունը մենք ապահովենք եւ մեր քաղաքացիները ըստ էության այդ բեռը իրենց վրա չեն զգա։ Դա իհարկե շատ լավ։ Հաստատ ուղղակի անհասկանալի պանիկայի մեջ ենք ընկել ամեն ինչ։ Ես կարող եմ մեկ օրինակ բերել եւ տեսնենք, որ այո դրա մեջ նաև պանիկա կա, որովհետև ինձ եւս հատկապես մի քանի օր առաջ հիմա մի փոքր դադարել է, անընդհատ դիմում էին, փաստորեն ես մինչև հիմա գույքահարկ չէի վճարում, հիմա վճարելու եմ ինչ-որ 100,000 դրամ, 50,000 դրամ, այսպիսի մեծ գումարներ, եւ բոլոր դեպքերում ինչ որ ինձ դիմել էին, պարզվում էր, որ քաղաքացիները 6 տարի հետո, ասենք 3.5-4,000 դրամ գույքահարկ են վճարելու, նույնիսկ դեպքեր կային, գյուղերում հիմնականում 500-ից 1,500 դրամի մասին է խոսքը։ Որ այդ թվերը, որ նշվում են 50,000, 100,000, դրանք վերաբերվում են թանկարժեք գույքերին, որոնք հիմնականում առանձնատներ են։ Կամ Երևանի կենտրոնում շատ մեծ բնակարաններ։ Ոչ միշտ առանձնատներ են, իրականում սոցիալական հարթակում շատ մեծ քննարկում եղավ բնիկ ոչ բնիկ հարթակ տեղափոխվեց, որը իրականում դրա մասին չի, հա, խոսքը։ Խնդիրն այն է, որ մենք ունենք շատ ու շատ քաղաքացիներ, որոնք ունեն կենտրոնում մեծ բնակարաններ, բայց դա չի նշանակում, որ իրենք հարստացել են վերջին 20 տարվա ընթացքում, մարդիկ, որոնք բնակարանները ստացել են իրենց պապերից եւ դա պապական բնակարանն է ու հիմա հաստատ հնարավոր է արվեստագետ, ճարտարապետ, հաստատական բժիշկ եւ այլն, հա, մարդիկ, որոնք որ չեն հարստացել վերջերս լավ էսպես անվանենք եւ հիմա փաստորեն իրանք շատ լուրջ խնդրի առջև են կանգնած եւ գուցե բացարձակ չունեն հնարավորություն բնակարանը պահպանելու բարվոք վիճակում, վճարելու այդ մեծ թվերը եւ այլ եւ այլ։ Այս դեպքում արդարությունը որտեղ է։ Այո, այդ նման դեպքեր կան եւ նման դեպքերի համար կա նաեւ լուծում, որը ամրագրված է օրենքում։ Հապա։ Ազգային ժողովը օրենքում ամրագրել է, որ համայնքը իր ընդհանուր հավաքագրվող, ակնկալիք հավաքագրվող գույքահարկի եկամուտների 10%-ի չափով կարող է զիջել քաղաքացիներին, ելնելով մի շարք պայմաններից, այդ թվում սոցիալական։ Հիմա մենք աշխատում ենք, որպեսզի այդ սոցիալական էլեմենտները ըստ էության հստակ ամրագրենք, որպեսզի չլինի, այսպես ասենք,
այնպիսի իրավիճակ, որ ում ուզեն տան, ում ուզեն չտան, եւ դա հստակ կլինի եւ բոլոր այն դեպքերում, երբ որ քաղաքացիները իրապես հնարավորություն չեն ունենա վճարել, նրանք կստանան այդպես ասած այդ զեղչը կամ ընդհանրապես 100%-անոց այդ զիջումը համայնքների կողմից։ Օրինակ բերեմ, հա, եթե քաղաքացին ունի 3-4 երեխա եւ ընտանիքից մեկն է աշխատում եւ եկամուտները չի բավարարում, որպեսզի վճարեն, ասենք, տարեկան 50,000 դրամ գույքահարկ, համայնքը կարող է դրա 50%-ը, 100%-ը, 70%-ը զիջել, բայց այդ թե ինչի հիման վրա հիմա մենք աշխատում ենք, որպեսզի հստակ լինի կանոնակարգումները, այս առումով մեր քաղաքացիները վստահաբար մտածելու տեղ չունեն, բայց այն քաղաքացիները, որոնք նույն կենտրոնում ունեն մեծ բնակարաններ, մի քանի 100 մետր մակերեսով կամ մի քանի հարկանի տներ, բնականաբար դա շքեղություն է եւ շքեղության համար պետք է վճարել, ընդ որում դա շատ նորմալ է։ Մեր քաղաքականությունը հետեւյալն է. մենք ուզում ենք, որ մարդու ջանքը, մարդու աշխատանքը քիչ հարկենք։ Իդեմս եկամտային հարկի, իդեմս բիզնեսի համար շահութահարկի, որը նախկինում 20% էր, հիմա 18% է։ Եվ իսկ դրա փոխարեն շքեղությունը պետք է շատ հարկենք։ Այսինքն այնտեղ, որտեղ կա գիտելիք, կա ստեղծագործական միտք, կա աշխատանք, կա ջանք, մենք դա չպետք է շատ հարկենք։ Ընդհակառակը ժամանակի ընթացքում հարկերը պետք է իջեցնենք։ Բայց դրա փոխարեն հարստությունը շատ ենք հարկելու եւ եթե ժամանակ կա, ես կարող եմ մի օրինակ բերել, թե քաղաքացին ինչպես կարող է իմ նշած մեթոդի պարագայում ֆինանսապես շահել։ Հիմա պատկերացնենք այսպիսի ընտանիք, որը ապրում է 20 միլիոն դրամանոց բնակարանում, հիմա վճարում է 3500-ից 3700 դրամ գույքահարկ, 6 տարի հետո նա վճարելու է 15000 դրամ գույքահարկ։ Առաջին տպավորությամբ այդ ընտանիքը 11500 դրամի կարգի իր ուրեմն հարկային պարտավորությունը մեծանալու է։ Բայց եթե այդ ընտանիքում օրինակ աշխատի 1 հոգի անգամ, ում գրանցված աշխատավարձը 250,000 դրամ է, հարկերը ներառյալ, ապա մեր այս փոփոխությունների արդյունքում այդ քաղաքացին նախկինում ամեն ամիս վճարում էր 62500 դրամ եկամտային հարկ, հիմա վճարում է ամեն ամիս 50,000 դրամ եկամտային հարկ, այսինքն ինքը ամեն ամիս 12500 դրամ շահելու է 2023 թվականից սկսած հատկապես երբ որ 20% իջնի եկամտային հարկը, այսինքն ստացվում է այնպես, որ այդ մարդկանց եկամուտը տարեկան 150,000 դրամով եկամտային հարկի հաշվին ավելանալու է, բայց դրա փոխարեն 12000 դրամով գույքահարկի հաշվին պակասելու է, այսինքն այդ մարդկանց բալանսը լինելու է դրական 138,000 դրամ, այսինքն միևնույն է մեր քաղաքացիները շահած են դուրս գալիս այս բարեփոխումներից։ Ընդունենք նաև, որ 250 դրամ աշխատավարձը, որը որ դուք նշեցիք, 250,000 դրամ աշխատավարձը, որը նշեցիք, հիմնականում չենք կարող ասել, որ մեր քաղաքացիները ունենում են նմանատիպ աշխատավարձեր, հիմնականում կան մարդիկ, որոնք ունեն 100 եւ ավելի ցածր նվազագույն աշխատավարձ եւ իրենց դեպքում փոփոխություններն այնքան չնչին են, որ գույքահարկն ավելի շատ է ստացվելու արդյունքում։ Եվ կներեք, բայց մի բան ասեմ, անգամ ձեր նշած 100,000-ի դեպքում գույքահարկի վճարվելիք հարկը մի քանի անգամ ավելի քիչ է լինելու, քան այն եկամտային հարկից ստացված օգուտները, որովհետև ես նշեցի մոտավորապես ձեր նշած դեպքում, եթե 100,000 լինի, մոտ 70,000 դրամի կարգի էլի քաղաքացին շահելու է։ Լավ, ինձ մի հարց է հուզում, որը հուզում է երկար տարիներ արդեն։ Դիտելով հոլիվուդյան ֆիլմերը, մենք բոլորս տեսնում ենք, որ մարդիկ ծրարներում ստանում են նամակներ, որ պետք է հարկեր վճարեն եւ այլն, հիշեցումներ են ստանում, գրված է հստակ գումար։ Մեզ մոտ գույքահարկը հիշում ենք մենք այն ժամանակ, երբ որ գնում ենք օրինակ ավտոմեքենան տեխոսմոտրը անցկացնելու համար։ Մնացած այլ դեպքերով, եթե մարդը օրինակ ավտոմեքենա չունի, միգուցե նա չհիշի իր գույքահարկի համար եւ չվճարի։ Հնարավոր չէ այդ ամենը կարգավորել, որ ես տարեկան մեկ անգամ, ես չէ, յուրաքանչյուր քաղաքացի, որը որ ունի գույք, ստանա նամակ, որտեղ որ գրված լինի հստակ, ինչքան պետք է վճարի, ինչքան է տոկոսը, երբ պետք է վճարի, ինչի համար վճարի։ Ոչ թե հետոուշացումներ եւ դրանից ելնող խնդիրներ։ Այդ ընդհանրապես այդ մշակույթը մեր կյանք երբ է մտնելու։
Շնորհակալ եմ, ամենակարևոր հարցն եք բարձրացնում։ Հարկ վճարելու մշակույթը։ Հարկ վճարելը ցավոք սրտի մեզանում դեռևս ընկալվում է որպես սոցիալական բեռ, բայց հարկ վճարելը դա առաջին հերթին քաղաքացու մասնակցությունն է պետության կառավարմանը։ Մեր քաղաքացիները պետք է գիտակցեն, որ այն ամենը, ինչ որ պետությունը անում է, դա անում է իրենց վճարած հարկերով։ Օրինակ, ճանապարհներ են կառուցվում, դպրոցներ են վերանորոգվում, ջրամբարներ են կառուցվում։ Այդ ամենը ինչ է կատարվում է մեր քաղաքացիների փողերով եւ մեր քաղաքացիների վճարած հարկերով։ Եվ քաղաքացիները ինչքան շատ հարկ վճարեն եւ ինչքան պարտաճանաչ վճարեն, բնականաբար պետությունը այնքան ավելի շատ հանրային ծառայություններ կարող է մատուցել։ Ձեր առաջացած խնդիրը այլ տեղից է գալիս։ Եղել են ժամանակներ, երբ որ մեր քաղաքացիները բացարձակ վստահություն չեն ունեցել այն մարդկանց նկատմամբ, ովքեր իրենց փողերը կառավարել են եւ համարել են, որ իրենց փողերը զանգվածային կերպով, այսպես ասենք, գողանում են։ Կոռուպցիայի միջոցով որոշ մարդիկ տիրանում են այդ գումարներին։ Այժմ կարծում եմ մեր հասարակության մոտ բավարար վստահության մակարդակ կա եւ մենք բավարար թափանցիկություն ենք այդ մասով որդեգրել, նաեւ մեր քաղաքացիներն են տեսնում այն կատարված աշխատանքը, որը հիմա կատարվում է ճանապարհների, դպրոցաշինության, ջրամբարաշինության եւ այլ հարցերում, բանակ եւ այլն։ Եվ սա կարծում եմ ժամանակի ընթացքում կբերի քաղաքացու վստահության մակարդակի աստիճանական բարձրացմանը պետության հանդեպ եւ հարկը այլևս չի հանդիսանա քաղաքացու համար որպես սոցիալական բեռ, այլ կհանդիսանա գումար, որը ինքը պետք է վճարի ակնկալելով եւ պահանջելով։ Շատ բարի, երբ ենք ստանալու նամակները, որտեղ որ գրված է լինելու այդ ամեն ինչ։ Կներեք հարցը չէ։ Նամակները, SMS-ները, որ ես հիշեմ, գնամ, վճարեմ, ուրախ չլինելով բնիկ Երևանցի օրինակ։ Նամակներով պետք է լինի, բայց այդ թղթային նամակները մենք արդեն ժամանակները անցել են, պետք է թողենք մի կողմ եւ անցնենք ամբողջությամբ էլեկտրոնային նամակագրության։ Եվ սա իհարկե համայնքային խնդիր է, ոչ իմ գործառույթի տակ գտնվող, բայց ես կարծում եմ, որ ներկայիս տեղեկատվական տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս, որ եթե ոչ այս տարի, ապա հենց հաջորդ տարվանից մենք ամբողջությամբ կարող ենք այդ process-ը սկսել, ինքը քաղաքացին կարող է հայտարարագրել իր մտնել կայք, գրանցել իր email-ը եւ ակնկալել, որ այսուհետ ինքը պարբերաբար ինչ որ ինֆորմացիա է ստանալու։ Ընդ որում ոչ միայն թե երբ պետք է հարկ վճարի, այլ օրինակ իր վճարած հարկով ինչ են արել։ Այսինքն ամսեկան կամ տարեկան քաղաքապետարանը կամ գյուղապետարանը համայնքը տալիս է քաղաքացուն հաշվետվություն։ Ինչ է կառուցել, ինչ է վերակառուցել։ Եվ սա կարծում եմ շատ կարևոր գործիք է եւ այդ առումով իհարկե համաձայն եմ ձեզ հետ, որ լրացուցիչ թափանցիկություն պետք է եւ լրացուցիչ հարմարավետություն է պետք քաղաքացիներին։ Սպասում ենք նամակներին։ Պարոն Պապյան, դուք ասացիք, որ շատ լավ կլինի, որ գա ժամանակ, որ քաղաքացին հասկանա, որ իրականում հարկը սոցիալական բեռ չէ։ Իրականում դեռ այսօր սոցիալական բեռ է, որովհետև այն քաղաքացին, որը մտածում է, թե վաղը ինչով է կերակրելու իր երեխաներին, դժվարանում եմ, որ պատկերացնել, որ կարող է վաղը մտածել, ո ոչ, ես հանգիստ սրտով գնամ վճարեմ, որովհետև փողոցներն են նորոգվելու։ Մարդիկ այսօր շատ լուրջ խնդրի մեջ են եւ մենք բավական աղքատ երկիր ենք, շատ լուրջ տնտեսական խնդիրներով։ Բնական է, որ ցանկացած դրամի ավելացում որպես գույքահարկ կամ առհասարակ որպես վճար, որը պետք է անել, սոցիալական բեռ է դառնում, բայց հարցը այլ բանի մասին էր, պարզապես ուզում էի լրացում անել։ Սևացրեցին մեր վարդագույն կարծես թե եթերը։ Պատկերացումները, չէ, այդքան էլ այդպես չէ։ Նաև հարց, որ էլի կա համացանցում, չէ՞ որ այս օրենքը, որ մշակվել է եւ փաստորեն ինչպես հասկանում ենք արդեն հաստատվել, վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում ապրող գտնվող բոլոր քաղաքացիներին։ Ինչու երբ մենք խոսում ենք ծխել չծխելու մասին, երկար հանրային քննարկումներ են լինում, հետո որոշվում է, հետո վերավորոշվում է եւ այլ։ Այս դեպքում որոշվեց ու վերջ, հետո մարդիկ իմացան ու հետո ինչ որ բողոքի ալիք բարձրացան։ Արդյոք սրանից ելնելով հնարավոր է անել որոշակի հանրային քննարկում, հնարավոր է օրենքը որոշակի վերանայել, ինչ որ փոփոխություններ անել, թե ինչ ունենք, պիտի հարմարվենք ու ապրենք։ Նախ նշեմ, որ օրենքի հետ կապված քննարկումները սկսվել է անցած տարի հուլիս ամսից, երբ որ նույնիսկ ավելի վաղ երբ որ քննարկում էինք հարկային օրենսգրքում տոկոսադրույքներն իջեցնելու հարցը, մենք նշեցինք, որ տոկոսադրույքների իջեցումից իհարկե պետական բյուջեն հսկայական կորուստներ է ունենալու, բայց դրա մի փոքր մասը մենք վերականգնելու ենք գույքահարկի ռեֆորմի արդյունքում եւ նշել ենք, որ գույքահարկը ըստ էության այն
չի համապատասխանում իրականությանը, որովհետև կադաստրային արժեքներով էր հաշվարկվում։ Ես հիմա, այսինքն եւ մենք ամբողջ 1 տարվա ընթացքում այդ քննարկումը ունեցել ենք։ Այս օրենքը կոնկրետ ազգային ժողովի խմբակցություններին ներկայացվել է ընդունվելուց 1 ամիս առաջ, այսինքն ինքը էլի բավականին բոլոր խմբակցությունները տեղեկացված են եղել օրենքից, քննարկումներ գնացել են։ Իհարկե միգուցե հասարակության մի զգալի հատված այդքան էլ, այսպես ասած, լուրերին չի հետևել կամ իրեն ավելի շատ կամ մեր նույն հեռուստաընկերությամբ ավելի շատ այլ լուրեր են եղել առաջնային դերում եւ ըստ էության այս թեման մի փոքր երկրորդ պլան մեղվել, բայց սա այնպես չի, որ միանգամից որոշեցինք ու արեցինք։ Ինքը նախապես մշակված է։ Բայց ես ուզում եմ մի փոքր անդրադառնամ այն նախապես նշած մտքին, որ հարկային բեռը ըստ էության ավելանում է։ Տեսեք, միջինացված հարկը մոտավորապես 3.5-4 հազար դրամի շրջակայքում է լինելու։ Սա ամսական անում է 250-300 դրամ։ Ես կարծում եմ, որ 250-300 դրամը ըստ էության սոցիալական այն բեռը չէ, որը կարող է մեր քաղաքացիների կյանքի որակը էականորեն փոխել։ Բայց այ օրինակ, եթե իրենց համայնքում վերջին 30 տարում որևէ գործ չի արվել, բայց հիմա սկսվի ամեն տարի մի գործ անել, օրինակ ամեն տարի մի փողոց ասֆալտապատեն կամ մի այգի կառուցեն կամ մշակույթի ուրեմն կենտրոնը գյուղի կամ համայնքի կտուրը փոխեն, ես կարծում եմ քաղաքացիները իրենց վճարած 300 դրամից շատ ավելի մեծ, այսպես ասած, օգուտներ կստանան այդ թվում նաև սոցիալական եւ հանրային, քան այդ 300 դրամը, եթե իրենք ֆինանսապես տնօրենեին։ Էլ չասած, որ ես նշեցի, որ բոլոր աշխատող քաղաքացիները, որոնք վճարում են եկամտային հարկ եւ բոլոր բիզնեսները, որոնք վճարում են շահութահարկ, իրենք ֆինանսապես շատ բազմապատիկ, հաճախ տասնապատիկ կամ եւ ավելին իրենք այս փոփոխությունից շահել են զուտ ֆինանսական առումով։ Հետևաբար ես կարծում եմ իրականում ես այս ձևակերպումը տամ, ինձ թույլ տամ ոչ թե կա բողոք քաղաքացիների մոտ, այլ բողոքի մասին ինչ որ հանրային աղմուկ ավելի շատ, որը բարձրացրել են կոնկրետ շրջանակներ, հատկապես շրջանակներ, որոնք որ ունեն մի քանի հարկանի մեծ դղյակներ եւ բնականաբար մինչեւ այժմ փոքր հարկեր են վճարել, հիմա նրանք մեծ հարկեր են վճարելու եւ այդ մարդիկ եւս օրենքը ինչի նախկինում չի ընդունվել ազգային ժողովում, որովհետեւ այդ մարդիկ նախկինում եղել են ազգային ժողովի падգամավորներ եւ բնականաբար իրենք իրենց դեմ օրենք չեն ընդունել։ Սա իմ բացատրությունն է։ Այս պրոցեսի մեջ մի փոքր տուժում է ձեր նշած մարդիկ, որոնք ապրում են կենտրոնում, բայց նախկինում եղել են ինչ որ օրինակ հայտնի նկարիչ կամ գիտնական ով պետությունից բնակարան է ստացել, բայց այդ մարդկանց խնդիրը իմ նշած բանաձևով հնարավոր է լուծել։ Շատ բարի, ես ամեն ինչի հետ համաձայն կլինեմ միայն այն դեպքում, եթե օրինակ մարդիկ, որոնք որ հարկեր են վճարում, գույքահարկ են վճարում օրինակ Օշական գյուղում, կոնկրետ իմանան կամ տեսնեն ցանցում կայքի վրա, որ Օշական գյուղում այս տարի հավաքվել է այսքան հարկ եւ Օշական գյուղում օրինակ որ լուծվել է ոռոգման ջրի խնդիրը, այսքան գումար ծախսվել է։ Բայց մենք խոսում ենք միայն նրա մասին, որ դա լինելու է ապագայում։ Այդ ապագան երբ է գալու եւ երբ մարդիկ կոնկրետ կսկսեն տեսնել, ինչքան ավելի շուտ մարդիկ տեսնեն ինչքան է այդ հարկերը աշխատում իրենց օգտին, այդքան ավելի ճիշտ կլինի։ Այնքան ավելի հեշտ կկարողանան վճարել։ Ես գիտեմ, որ դուք, այսինքն մենք գիտենք, որ դուք ազգային ժողովի նիստի եք, հիմա չենք համարձակում ձեզ ավելի երկար պահել։ Ինչքան հաճելի կլինի, որ Պապոն Պապոյանը մտնի ազգային նիստ եւ ասի, որ ուշացել է, որտեղ առավոտը շանթում է։ Անչափ շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, ինչպես հասկանում ենք, օրենքն արդեն ընդունված է եւ ամեն ինչ արվելու է, որպեսզի այն ծառայի ի օգուտ հանրության, այլ ոչ թե ի վնաս, ինչպես դուք ասացիք, բարձրաձայնում են շատ շատերը։ Ձեզ ցանկանում ենք հաճելի աշխատանքային օր, ուզում եմ հիշեցնել, որ մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր Իմ քայլը խմբակցության անդամ Գևորգ Պապոյանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն պարզաբանումների համար։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ճիշտ կլինի, որ օրինակ վաղ կամ վաղուց չեմիսօրը նաև մեր եթերում լինեին այլ